Ողջույն հարգելի ընկերներ, դուք լսում եք Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը՝ ուղիղ եթերում հաջողության նոտամ շարքի։ Հերթականն է, անշուշտ խոսելու ենք եւ հաջողություններից, եւ այսօրվա թողարկումը նաեւ կառանձնանա նրանով, որ մենք հերթական հայրենադարձության լուսավոր պատմությունը կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Եթերում աշխատում է Տիգրան Հարությունյանը եւ այսօրվային հյուրի հետ դարձյալ կզրուցեմ հերավար տարբերակով տեսակապի օգնությամբ ես կապեմ հաստատել Բերութահայ երգչուհի Լիզա Սվաճյանի հետ, ում սիրով ողջունում եմ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերությունելու համար։ Նախ ես էլ շնորհակալ եմ ձեր հրավերին համար։ Women's Day-ի առիթով պիտի շնորհավորեմ բոլոր կանայք տոնը, բոլոր կանանց տոնը։ Կարևոր մի ամսակը շարունակում է թույլ տվեք եւս շնորհավորել ձեզ ջերմորեն, մաղթել լավն ու բարին։ Լիզա, ձեր հաջողության նոտան ենք այսօր ներկայացնելու եւ անշուշտ խոսելու ենք ձեր գրանցած հաջողության նոտաներից։ Այ հաջողություն գումարած երաժշտություն, այսօր հերոսուհին դուք եք մեր այսօրվա թողարկման։ Իդեպ ասեմ, որ դեր մանկության տարիներին, երբ Լիզան հաճախում էր երաժշտական դպրոց, Բերութում նրա ուսուցիչները արդեն իսկ հերանկարային ապագային կանխատեսում նրա համար, իսկ թե որտեղ էր սովորում եւ ինչպիսին էր մանկությունը եւ ինչ կպատմի իր ընտանիքի մասին, այս պահին կարծում եմ խոսքը ցիրով փոխանցեմ Լիզա Սվաճյանի։ Լիզա, խնդրեմ, ինչ կպատմեք մեզ մանկությունից, որ անցեք կացրել Բերութում։ Ընդհանրապես բոլոր երկիչներուն սկիզբը դպրոցի եղած է կարծեմ։ Ես որ մաս կգազմեի դպրոցի երջախումբի մեջ, արդեն բոլորեն մի քիչ կդարբերվեի ցայնովս եւ գեցվածկովս բեմին վրա, եւ այդպեսով սկսա դարբեր, այսինքն մեներքներ ինձ վստահ պեցավ, որպես ներգայացնեմ, եւ դեղից երազս արդեն երազ ունեցա, որ երգչուհի դառնամ, լավ երաժշտություն, լավ երգ ներգայացնեմ հանդիսատեսին։ Սերը երաժշտության հանդեպումից էր փոխանցվել ընտանիքում, կային երաժիշտներ թե ոչ։ Իհարկե կային, մամայիս ցայնը գարձեմ լավ է, բայց որ ինքը արիտը չէ ունեցած երևի երգչուհի դառնալու, բայց ինձ շատ կաչալերած են ծնողքս, մայրս, հայրս, որպեսի ուսանիմ, այսինքն ես ինձ բարելավ եմ երաժշտական գծով, եւ այդպես սկսեմ երգել։ Որտեղ եք սովորում եւ ինչ կպատմեք նաեւ հայ համայնքի մասին, ինչ կապեր կային առհասարակ, նաեւ ես համոզված եմ, որ այն հուշերը մանկությունից եկած մշտապես ձեզ հետ են, եւ հիմա կարծում եմ ինչ-որ բան կպատմեք, մեզ կփոխանցեք։ Ես ինչ որ ծնած եմ Բեյրութում եւ հաջախած եմ հայկական դպրոց, ընդհանրապես մենք դանը արդեն հայերեն գխոսեինք, եւ միեւ նույնադեն հաջախած եմ երաժշտական դպրոց, արաբական անունով, չգիտեմ հետը ոնց ասեմ, մահադ տիկանի լիլֆունուն, եւ սորված եմ oriental music, արաբական music, եւ մասնակցած եմ շատ մրցումներու արաբական աշխարհի մեջ, եւ միևնույն ա դենք երկեի արաբերեն, հայերեն, եվրոպական կպորցեի, այսինքն իրար հետ կապել։ Լիզա, այ քնդրեմ, որ մի փոքր պատմեք նաեւ այն, երբ եկավ այն հասունության տարիքը, երբ ծնողները ձեզ պատմում էին Հայաստանի մասին, հեռավոր հայրենիքի մասին։ Սպյուրքում գիտեք միշտ հայրենիքի գարոտով կմեծանանք, դպրոցում միշտ կսովորենք հայոց պատմությունը, հայրենիքը մասի սարարադը մեզի համար երազանք կլինի, չգիտենք եթե մի օր կտենանք թե չէ, բայց ճիշտ ասած մեկը չգիտեր ինչ կբադահի։ Ես 2017-ին որոշեցի ջամպորտ, այսինքն կալ Հայաստան, Երևան, մանկալու, բդդելու, ու շատ ոգևորված չուզելով վերադարձա Բեյրութ, եւ երբ որ 2018-ին եկա, չէի մտածած, որ ստեղ մնամ, բայց չուզեցի այդ վերադառնալ։ Այդ այցին մենք դեռ կանդրադառնանք, եւ այդ կարեւոր որոշմանը եւս դեռ կանդրադառնանք։ Ինչպես արդեն նշեցինք, երաժշտական դպրոցից դեռ ուսուցիչները կանխատեսում են ձեզ համար երգչու ապագան։ Այնուամենայնիվ, սկիզբ ինչպիսին էր, այ հենց առաջին ձայնագրությունը եւ առաջին հաջողությունը եւ առաջին բացված դռները, որոնք էին։
Ուրեմն Բեյրութում ինչպես հիմա ներգայիս կա The Voice, Բեյրութում մի ուրիշ հայդակիրներ կար այդ ժամանակ, Studio Fan, բավականին ճանաչված հայդակիր է, որ մրցումներով հայդակիր է, հերոստատեսային մրցույթ։ Այո, հերոստատեսային մրցույթ։ Եվ իմ ուսուցիչներս կաչալերեցին, որ այդ մրցույթին մասնակցեմ, եւ բավականին լավ semi-final հասա, բավականին լավ դեղ, իպեր հայ եւ գեներգայանայի արաբական գիսայա եզրապագիչ, իպեր հայ, կարծեմ միակնեի այդ տարին, եւ ներգայացա արաբական երկով, ինչ որ լավ արդյունք կգարձեմ իպեր հայ, ես շատ հբարդեի, որ գմաստակցիմ իմ անունովս, ասկանունովս, Լիզա, այ առհասարակ վերաբերմունքը ինչպիսին էր այ հայերի հանդեպ, հատկապես շոու բիզնեսում, մշակույթի ասպարեզում։ Մի քիչ դժվար է իպեր հայ գործակցիլը, որովհետև մեզի առաջարկեն, որ ներգայանանք արաբական ասկանունով, Մերյանը վերցնենք, բայց ես ընդհանրապես չէի ուզեր, կուզենայի, որ միշտ կհբարտանայի իմ ասկանունովս, կուզեի իմանամ բոլորը, որ ես հայ եմ և կարող եմ լավ արաբերեն երգել։ Դրանից հետո արդեն, որ մի հատ բավականին լավ ճանաչվեցա երևցա այդ հայդակրի միջոցով, արդեն սկսա առաջարկներ ստանալ, եւ կարգմ առաջարկներ կընդունեի, որտեղ բավականին փոքր էր դարիքս, կարգմ առաջարկներ կընդունեի, կարգմ առաջարկներ չէ, որովհետեւ թերվ արչեւս ունեի, պետք է ուսանեի, ուսումս ունեի, եւ ծնողքս մի քիչ զգուշեին, որ վախենում էին մի քիչ այս շոու բիզնեսի մեջ մտնեմ։ Դեմ էին ծնողները։ Դե գողմ չէին, ինձ բավականին կաչալերեցին, բայց ընտանիքիս մեջ անդամներ կային, որ թեմ էին, մինչ էի մագագարձեմ իրենք համոզված չեն, բայց արդեն գգարձեմ այսի աստվածատուր շնորք է, ինչ կանալ, որ թեմ լինեն, չեն կարողանում իրենք, այսինքն արդյունքի հասնել։ Ուսումը շարունակեցիք արդեն բարձրագույն երաժշտական աստատությունում, այո, որտեղ եք սովորում։ Այո, ես անձնական երաժշտանոց կար Բեյրութի մեջ, Մահադտի կանելերֆունուն, ընդեղ սովորեցի Oriental Music, և նաև շարունակեցի իմ սովորական ուսումը, education, children education, որ ստեղ մանկավարժություն կասեն, բայց արդեն ուսումս ստացա ֆրանսերենի լեզվի, բարձրագույն ուսումը ստացա, եւ սկսա ֆրանսերեն դասավանդել երկի գողքին։ Ահա, սկսեցիք զբաղվել մանկավարժությամբ։ Այո։ Վերադառնալով դարձալ Բեյրութի կյանքին, երաժշտական բարձրագույն ուսումնական հաստատությունն ավարտելուց հետո Լիզա արդեն ունեի հայտնություն, եւ հանդիսատեսը, Բեյրութի հանդիսատեսը բազմաթիվ առիթներ է ունեցել նաեւ լսելու ձեր կատարումները, այնուամենայնիվ որ երկներ որ ձեզ բերեց հաջողություն։ Ես երբ որ ուսումս ավարտեցի, սկսա արաբերեն երգել, այդ հայկական շրջանագի այդ միջոցառումներին, բայց մի օր ասացի, ինչու՞ չէ, կարող եմ հայերեն եմ երգել, երբ մտածեցի հին երգեր վերանորոգել, վերամշակել, իմ նախընտրած երգս, որ ես շատ էի սիրուց, Բինգելը և Արևաչերով, Ռուբեն Մատևոսյանի երգը Արևաչերով, այդ երգը իմ նախընտրած երգս էր Մանգութենես, վերամշակեցինք, և դեղ արդեն ռադիո գայաններում սկսան սփրել, և այդ ինձ համար մեծ ուրախություն էր, և գտնամ ասել, երբ որ այդ երգերն են, որ ինձ ցկեցին, որ հայկական շրջանագի մեջ ճանաչվում։ Այ հետաքրքիր է, գտնվելով հեռու հայրենիքից, այնուամենայնիվ տեղեկացված լինել և նաև սովորել, կրթվել և հասկանալ, թե որն է մակրամակուր հայկական երգը, երաժշտությունը, այդ հարցում ով էր ձեզ օգնում և որտեղից էիք հիմնական ինֆորմացիան ստանում։ Մեր մոտ ռադիոգայանը Վանաձայնը,
մի քիչ մի քանի ռադիոգայաններ կան, բայց ես այնտեղ լավ բարեկամներ ունեի, որ ինձ միշտ ծուցմունքներ գտային։ Ես գիտեի, որ այդ ռադիոգայանը ովև մեկ երգ չի սփռվիր, այսինքն երգը, որ անվորակ է եւ արմատները հայտնի չէ որտեղից է, այդ ռադիոգայանից արդեն այդ երգը չի կարելի սփռվի։ Ես իրանց խոր իրանց հետ խորհրդակցեցա, ասացի, ինչ երկով գարամ ներգայանալ։ Ես այս երկերն եմ սիրում, կարող ա, եթե այս երկերը վերամշակեմ, լավ կլինի։ Արդեն իրենք տեսան, որ շատ լավ որակի երկեր են, եւ ես այդ պատասխանատվությունը ասացի, որ լավ որակով պատրաստեմ եւ լավ հոգիով երկեմ, հայկական հոգիով, եւ երբ որ ներգայացուցի երկերը ռադիոգայան, արդեն իրենք շատ հավանեցին եւ սկսան սփրել, եւ արդեն անունս քիչ-քիչ ճանաչվեցավ։ Ասացիք, ընտանիքում խոսում եք հայերեն, իսկ այդ ծնողները ինչ էին պատմում Հայաստանի մասին եւ տանը ինչ երաժշտություն էիք լսում հայկական։ Ընդառաջ տանը հայկական էինք լսում, ամեն երկերը, հին երկերը, ես միշտ կլսեի Պինկելը, որ մամաս շատ կսիրեր, դրա համար ուզեցի այդ երգն էլ վերամշակել, եւ վերամշակեցի, որպեսզի, այսինքն, հիշադակում ունեցի։ Ընդառաջ ամեն տեսակի երգեր կլսենք, ծնող կսկսեին հայերեն, արաբերեն, հունարեն, որ մեր կսովորեցի բավականին մեծ քանակով հունարեն երգեր, եւ հանդիսադեսին սկսա հունարեն երգեր ներկայացնել, արաբերեն, ֆրանսերեն, անգլերեն, մեն տեսակի երգեր, երաժշտությունը կգարձեմ չեն կրնար մի լեզվով սահմաններ դնել, ասենք, որ չէ, մենք միայն հայերեն կլսենք, կամ երաժշտությունը կգարձեմ շատ լայն է աշխարհի երաժշտության, ամեն տեսակը պետք է լսել։ Լիզա, դի ժամանակն է, որպեսզի հիշենք առաջին այցը Հայաստան, հայրենիք, 2017-ին, ասացիք, երբ բալիկների հետ միասին որոշեցիք գալ Պտույտի, պարզապես որպես զբոսաշրջիկ, եւ ինչպիսին են առաջին տպավորությունները հայրենիքից Հայաստանից։ Հայրենիք գալու բդույտս պատճառ ուներ, որովհետև ծնողքս արդեն իսկ ինձ մի առաջ փոխադրվեց ան հայրենիք, մի երկու տարի իրեն չէի տեսել, դրա այդ պատճառով որոշեցինք գալ, եւ հայրենիքը այցելել առաջին անգամ մնալով, եւ միևնույն ամեն ծնողքիս էլ կտեսնամ։ Ինձի համար երազմն էր մանկուտենես, որ սկացի, որ իրականացավ, վերջապես տեսա Մասիսը, Արարատը, ինչ ասեմ, այդ բոլոր պատմական դեղերը, որ միշտ նկարով էինք տեսած, արդեն հրաշալի էր ինձի համար, հրաշք էր, սկացի, որ հրաշք մագադարվեցավ, ես չէի ենթադրել, որ օրը օրանց իրական կտեսնեի, եւ արդեն տեսա, շատ քիչ սկացում է իսկապես, երբ առաջին անգամ լալով այդ պատմական Հայաստան գայցելը, այդ պատմական բոլոր դեղերը կտեսնանք, մեզի համար արդեն չեմ գիտեր, ես անցամ շատ աստվեցա, շատ աստվադեի։ Այնչն էր հիմնական պատճառը, ծնողները, ովքեր արդեն այստեղ էին, երեխաների ցանկությունը, թե այն ինչ տեսակ ձեր աչքերով, ինչն էր պատճառը, որ որոշեցիք հիմնվել այստեղ եւ չվերադառնալ։ Ճիշտն ասած, հաջորդ տարին, որ որոշեցինք գալ, նորեն փոխադրվելու իմաստով չեկանք մենք, որոշած չէինք, եկանք նորեն Բդույտի մի ամիս ու նորից կվերադառնայինք Բեյրութ, բայց մի ամիս, որ մնացինք, երեխեքը սկսան ասել, չենք ուզում նորից վերադառնալ Բեյրութ, բայց կարելի է, ոնց անենք, ինչ անենք, շատ երկար մտածեցինք, մի ամիս հետաձգեցինք մեր վերադարձը, որ մի քիչ ժամանակ ունենանք մտածելու, անշուշտ հիմնական որոշումը կդառնար, այսինքն ամուսինս պետք է որոշեր, խոսեցանք մի քիչ գարկմ որոշումներ, համաձայնեցանք, որ մնանք։ Ինչպես հարմարվեցիք, այ առաջին ամիսները դժվար էին առասարակ, այստեղ մի բան է լինել որպես զբոսաշրջիկ, մեկ այլ բան արդեն որպես մնակիչ այստեղ։ Իմ բարակաս նույնը չէր, որ ես ստեղ ծնողներս ստեղ էին, արդեն սկում էի, որ վերջ, ես օդարության մեջ չեմ,
Այսինքն առանցին չեմ, միշտ կողքիս ունեմ, ինձի մոտ, ինձի ամենամոտ դունի անդամները արդեն կողքիս են, դրա համար երևի օդար չսկացի, հիմա որ շատեր կկան լրիվ առանցին զբոսաշրջիկ հանգած կորոշեն ստեղ մնալ, հաստատ որ դժվարություններ են ունենալու, բայց ես այդ պարական չունեցա, որովհետև արդեն ես շատ հարազատ սկացի, որովհետև հիմա հարազատներս ստեղ էին, միայն քիչ մտբրոցն ու մտահոգեր ինձի, որովհետև երեխեքը լրիվ ուրիշ երկրի մեջ դբրոց արաբերեն էին սովորում, այսինքն մեր հայերենը, գիտեք, արեմ մտահայերենը լրիվ դարբեր է, բայց որ իրենք ուրախ իրենց որոշումները ստեղ մնալ, որ դբրոց գնացին, իրենք արդեն ասացին, չէ, մամ, մենք շատ ուրախ ենք եւ օդար չեն գսկում, մենք ամեն չանք պիտի անենք, որպեսզի հարմարվենք։ Լիզա, ինչը ձեզ զարմացրեց եւ ինչը սիրեցիք հենց ամենասկզբում։ Մաքրությունը հայրենիքի, որ մենք Բեյրութում այդի չենք տեսած, ցավոք սրդի, այսինքն շատ բաներ կա, որ սփյուռքի մեջ դժվարություններ, սփյուռքի աբրողը գիտե ինչ դժվարություններ մենք դժվարություններ ու կհանդիպինք, կանք ճիշտ է, որ հայրենիք ու կանք դժվարություններ կա, կարգմը դժվարություններ կբագաստին, կարգմը դժվարություններ կավենան, բայց գսկամ հայրենիքի մեջ կյանքը ավելի հանդարտ է, ավելի կոմֆորտ է, ավելի հանգիստ է, շատ բաներ, որ Բեյրութում դեռ օրինակ ծուրի պրոբլեմը կա, հոսանքի պրոբլեմը կա, այդ պրոբլեմները մինիմում կոնե ստեղ չկա, եւ առավել եւս մեր հայրենիքն է, մեր դունն է, այսինքն էսի պետք է համոզվինք, ճիշտ է, որ մենք շատ անգամներ օդարի աչքով գնայվինք հայրենիքի մեջ, իբր սփյուռքը հայեր, մենք էլ վարժված ենք, վարժենք, սովորենք, մի ուրիշ երկիր ենք ծնված, ստեղ մեզի համար գրնա շատ ադեներ, օդար սկանք, բայց ի վերջո պետք է համոզվինք, որ մենք հայ ենք, եւ մեր հայրենիքը կգարձեմ ամենաշիտակ տեղն է հաստատվելու, որտեւ Բեյրութի մեջ էլ օդար կսեպտինք, շատ բարականերու մեջ, հա դուք օդար եք, հայ եք դուք, շատ անգամներ լսած եմ, գնացեք դուք ձեր հայրենիքը, ստեղ հայերը ինչ անեք, մեզ ինտեղ էլ օդար կհամարեն, ստեղ էլ քիչ-քիչ սովորում են, որ մենք հայ ենք։ Չէ, այստեղ դուք տանն եք, այստեղ բնականաբար ոչ ոք ձեզ օդար չի համարում։ Լիզա, իսկ որպես ստեղծագործող, որպես երգչուհի, ի՞նչ փոփոխություն կրեց ձեր երաժշտական կարասրակ այստեղ հայրենիքում գտնվելով։ Լրիվ երկացանգս փոխեցի, ինչ որ միջոցառումներով կմասնակցեմ, գործեր կունենամ, Բեյրութում ավելի էր արաբերենը երկացանգիս մեջ, այստեղ բավական բագասեցի, ավելացուցի հայերեն երկերը։ Լիզա, արդեն հարմարվել եք, կարելի ասել, այստեղ հայրենիքում, Հայաստանում, եւ այ երաժշտական շրջանակները ձեզ ինչպես ընդունեցին։ Այ բոլորին ինչպես գտաք, ինչպես հասցրեցիք կապեր հաստատել, ի վերջո ծանոթանալ եւ սկսել համագործակցել այստեղ։ Ես միշտ հետևում էի հայկական երաժշտություն, ովա նկարած այս կլիպը, որ հավանեի, միշտ հետաքրքրություն ունեի իմանալու էսի ովա ռեժիսորը, ովա գործիքավորել ես երկը, ովա հեղինակը, դեց միշտ ու սկսա գապ հաստատել իրանց հետ, ես իրենք, այսինքն շատ լավ վերաբերմունք ունեին ինձի հանդեպ, ոչ մեկ բան չի խնայեցին, որպես ես Բեյրութից օրինակ տարելան, որ դեսա հոլովակը ուզում էի նկարել, ես դեռստեղ չէի հաստատված, Բեյրութում էի, Մարիամը ամեն ինչ դասավորեց, եւ ես իրեն լրիվ վստահություն ունեի, որ ինքը ամեն ինչ լավ պիտի ունե, եւ նույնիսկ ծանոթ չէինք իրար, եկած տեղ ծանոթացա, նկարեցինք եւ շատ լավ ստացվեց ամեն ինչ, նույնը, այսինքն կգարծեմ, որ շնորհակալ կլամ իրենց
լավ վերաբերմունքին համար ինձի հանդեպ եւ իրենց կաչալ երանքին համար եւ չեմ չեն խնայել։ Գիտեմ, որ ես կսիրեմ երկել կորձս ասպարեզը եւ իրենք ինձի միշտ նոր քաղապարներ, նոր քաղապարներ գտան, որովհետեւ միշտ վերանորոգ եմ իմ ասպարեզս։ Հայկական երկեր ավելացան գտնվելով այստեղ Հայաստանում, այո։ Հայկական երկերը ավելացան, գործերս ավելացան, վերաբերմունքը շատ դրական էր, այո, բայց որ իմանան, որ Բեյրութից եմ եկել, անպայման ինձնից արաբերեն երկեր կխնդրեն, ես շատ մտեղեր անշուշտ կհրավիրեն ինձ գործով, որ արաբերեն երկեմ, ուղղակի միայն արաբերեն երկեմ, այո, Երևանում, արաբերեն երկեմ, հունարեն երկեմ, երևի հետաքրքիր է մի քիչ, որտեղ որպես բազմալեզու կատարող պահանջարկ ունեք այստեղ, այո, այո, ահա, ուր է տանում ճանապարհը առհասարակ եւ ոչային առումով արդեն կողմնորոշվել եք թե ոչ? Կկարծեմ, որ հայերենը պիտի լինի իմ գլխավոր ոճը, բայց որ երաժիշտ մը պետք չէ կողմնորոշվի, այսինքն որոշել, որ ես միայն ասլեզում երկեմ կամ միայն այդի, խոսքը երաժշտական ուղղության մասին է, լինի դա pop, soul, թե չգիտեմ, ժողովրդականի մշակումներ։ Ես blues, jazz, այդ քուիները չեմ կարողանում երգել, ինչ որ ժողովրդային է, բարային է, խանդավառ է, իմ կորձի սպերումով էդի կպահանջի մի քիչ հանդարտ երգեր, բարային, միշտ այսինքն բազմատեսակ քույներ երկեմ, որ բոլորին ճաշակին համեմատ լինի։ Ես ուզում եմ ձեզ հաջողություններ մաղթել եւ շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպման համար, զրույցի համար, ճիշտ է, հեռավար տարբերակով, բայց կարծում եմ հետաքրքիր էր ծանոթությունը ձեզ հետ։ Այո, ես ալ ձեզ շնորհակալություն մի հայտնեմ, նաեւ շնորհակալություն մի հայտնեմ Հանրային ռադիոգայանի անձնագազմին, դնորենության, հատկապես ձեզի։ Շնորհակալ եմ հաջողության նոտաներ ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։